Դաթև Չախչախյան կարդում է հեղինակը։ Համար 38։ Ամեն բանաստեղծություն ոշիկը ու ամեն երկրորդ ոշիկ բանաստեղծություն։ Կա բանաստեղծություն, որ ոշիկից ավելի հեռու է տանում։ Կա կտկտացող ու կստկստացող բանաստեղծություն։ Բանաստեղծություն, որ ցավեցնում է ճկույթը ու ընդհանրապես չի կարելի հักնել ուրիշի բանաստեղծություն։ Կան ամառային թանկաներ ու ձմեռային երկարաճիտ պոեմներ, ու աշնանային գործեր առաջին անձրևից փչացող։ Փոքրերը մեծ բանաստեղծություն են հักնում, ու սովորաբար <th>թարս ու ավելի են փոքրանում։ Մեծերը չեն կապում բանաստեղծության խուղերը։ Նոր բանաստեղծությունները ճրջռում են, հին բանաստեղծությունները լռում։ Կա փախոստի բանաստեղծություն տուն տանող բանաստեղծություն ու բանաստեղծություն, որը պիտի հանես տուն մտնելիս, որ հակնես փափուկ, տափակ հագուվանքով, բոլորովին ուրիշ բանաստեղծություն։ Բանաստեղծությունը ստուգելու համար պետք չէ վառել կաշին։ Պարզապես կանգնիր փողոցում ու ասա՝ մոլորվել եմ։ Բանաստեղծություն գրիր, թե երկիրը քարքարոտ է ու չորային բանաստեղծություն գրիր, որ ապրելը փափուկ լինի։ Մեր nahagah-ը, որ banaser է կարծեմ, պայմանագրերի յետևում وطանավոր է գրում մենության, տխրության, իսկ հուսահատ բահերին հražarakanի մասին եւ անդիմությունը հայհոյում է հանգavor, ու մենք գորգորում ենք ռիթմով։ Պաշտպանության նախարարը տաղեր է ձոնում պատերազմին, որ անհաջող հարևանի ծիծը փապկի, որ ռոմբ նանախմու կընկնի։ Կենտրոնական բանկի նախագահը վերլիբ ռեկարդտում ճկնաժամի մասին եւ լրագրողը ոդքի վրա գրում է քարիակներ վերջին վթարների ու հատկապես ինքնասպանների մասին, որ բանաստեղծություն են թողնում գրpanում։ Պատերի տակ բոմշերը ակրոստիկոս են նվիրում ծրտին ու սովին։ Երբ կյանքը շատ է ցանրանում՝ տողատի որ հեշտաբրվի։ Ու մանավանդ թե չգիտես ո՞նց խոսել ցեղասպանության Հայրենիքի ու աշնամու մասին անպայման բանաստեղծություն գրիր, որ պատմության դասագիրքը հեշտ մարսվի։ Երևի կարիք չկա ասել, թե երկիրը քարքարոտ է ու կավահող մերելներիդ բանաստեղծությամբ ճամփիր, որ հողը թեթև լինի։ Պատմոնտաժ։ Պատերազմի մասին բոլոր ինոներն էսպես են սկսվում։ Երեխաները բակում կռիվ-կռիվ են խաղում, ու հայրերը պատուհանից կախ, միալար օրերի բողբոջակները բերանից կախ, խաղության խոնջյանքն աչքերից կախ, թակուն հերոս դառնալ են սովորում։ Որտիները հայրերին սղալ հեքիաթ են պատմում, հայրերն առյուծի կաթ են խմում, մի գիշերում փոխանում ու գնում ուրիշ հայրերի հետ կռիվ-կռիվ խաղալու։ Պատերազմի մասին կինոների վերջում պատուհանից կախ երեխաները հայրերին տունն կանչում միջին վիճակագրական մեսիա կամ գործնական պլան աշխարհափրկության միտքը սովորաբար ծակում է ամենաերկար լեռնաշղթայի նախավերջին գագաթից 3 ոտնաչափ ցած տերևաթափից մի քանի տարի հետո կարմերահող մրիկներից կեսամիս անց միջօրեի ամենախոցելի վարքյանին Ավելի տխուր, քան իրիկնամուտին նախորթող թողը ճորուկ բիձեքի, ավելի մենակ, քան կեսգիշերային լեռներում տակնա պկորած կերնախի, ավելի կոտրված, քան պատահական ցիլի ախորի, այսինքն քարուկուրին թիկ տվածի ոսկրացած գլխում։ Աշխարհաբրկության միթքը երբեմն ցակում է արևի չորրորդ շրջապտույտից ինչ որ ժամանակաց, գրտնած օրերի միջոցին, կոճանաչած ամենակարմիր թշերով Ամենաընդարծա կարտի վառված ոսկու նայողի անձրևի համար հմայիլ սարկողի գլխում ներաոչխարի գլխում ոչխարի կանաչ աչքի, որ չգիտես զույնն է սպասման թե երազի։ Աշխարհաբրկության միթքը երբեմն հերո է քշում ոչխարին ուրվական լեռների ամենափոշտող մով, որ քարակոսին հնվածը կամու հետavec ճամփան գնի, որ խանձված երազն աչկերին կամուն ընթարաճ ճամփան գնի։ Փրկիչները միշտ հոգնում են, երբ անչափելի մոտ են ծովին։ 7-րդ ամսվա մեջտեղից Հայգալույսին ու պատահած երկրորդ ցկնորսի հետ բաժակ են խփում, որ այս անգամ էլ բարով խերով անցկացրին հերթական վերջի աշխարի։ Սովետական կենած։ Հեյ Հիտլեր։ Իմա, երբ աղմուկը լռելա Երբ ես նախին սովետական երկրի Խաղաղացից, Չափահաս, Արողջ, Պատերազմին պիտանի, խաղահորերին ամպիտան, հիմա երբ անգից նստած եմ Օդեոն պլացին Սալահատակին, քես հראվիրում եմ մի կրոկ գարեջուր չղկացնելու ու բամբասելու պատերազմից բացի ցանկացած բանից։ Մարիեն պլացում մի տղա տեսա, որ թակնվում էր բոլորից ու մի կին, որ կարմրաց հանկարծ Ու երехаներ վազվզող գլխիկոր, ու սիրահարներ աչքերը փացնող, ու մի ամբողջ ազգ, որ ոմաճում էր սարսափելի համարիա չհիշելով թե ինչի։ Ու հիշեցի օրերը Մոսկվայում փրված, ոնց էի Էժան կաֆեի ծոճաթորից նայում մարդկանց, որ ոմաճելու պատճառ չունեին։ Գիթլեր, ես փախնում եմ անասելի նրանից, ով ոմաճելու պատճառ չի գտնա։ Հերոսներ փայլուն աչքերով փայլուն ատամով շքանաշանով գլուխը դառու փախիր հաղթողներից նրանց ցնծությունից հիտլեր նրանք հիշում են միայն գրակոչի վերջին ու համարյան մի կյանք պարապ են մնում պատերас մի մասին կտակներ են անում տակնապ կան նրան ծրհրոցի մեջ հաղթողներ որ մորանում են հաղթողներ որ ծերանում են հաղթողներ որ սպառվում են ձանցույթից Գիտեր, հագիս շունչ քաշիր։ Շարունակվելու համար պարտվել է պետք ու մի քիչ մեղք ապրելու համար։ Գիտեր, հիմա ես մի կողմ եմ դնում դասագրքերս։ Ես ամաչում եմ բոլոր հաղթողների փոխարեն։ Ես հերավիրում եմ քեզ գարեջրի։ Եթե ես ուզում եմ ապրել 9-երորդ հարկում, ուրեմն երկրորդում անպայման պիտի լինի Բուկովսկին, որ ճարտուխորդ եղած առավ առավոտներին, երբ Լվացկի પરાնին ճոճվում է մի ակնտրությունս, որն ավելի նուրբ կսահի ծտես, դանակը խոհանոցի թե գրպանի, երբ մերձիմահ մտքերով անցած հանկարծ ոդկս պատշկամբից սահի, նախապես հաշվարկած 18 մետր ժամարագությամբ, Բուկովսկին հասցնի սրտի ճակոցից։ Բերդ թռնել Գլուխը ծորակի տակ խոթել, կոշտացած բուց ծուսամատով սոցով բարլուսի գարեջուրը բացել, մի հատ ծխել, մաճակալի տակից գտնել վարդիկն ու ունետվել պատաշկան փոր հացսնի բռնել։ Ուկասի, հա, ցիթեթվոնսե։ Ուսիթես կհանեմ սառնարանից ունեցածս կես գլուխ սոխի հետ, կփռեմ սեղանին, կասեմ, էս է։ Բուկ, այս անգամ Ուիրավաբանն է։ Այսինքն չստացված պոետ, դատավորների պալատի չստացված արխայազն, որովհետև օրենքը չստացված գրականությունն է, որովհետև երկուսից գրածն էլ ոնց ապրելն է։ Բայց ինքը տաղանդավոր լինելու ժամանակ ունի, որովհետև պիտի հասցնի ամեն օր գրողի ծոցն ու ողարկել նրանց, որ սպանում են, մեռնում ու գոռում։ Քոបានաստեղծությամբ ապրել չի լինի

Ոukkah tiffa sktskvum banastgtsutsyanes votkeri arankum Amayn aravot amayn mahapatri aravotvapes yerp savana khashumes glkhi t u khntru 5 rope avel khnel bolorits takun khriakan oresgrkits tap petalis ejaniish banastgtsutsyunes khnamkhov tsalum u taktsnum tsotsagrpanum takun շատ թակուն ամենաճահել դատապարտյալի գրպանը թակուն խոթելու համար ոկը սոխից հոտ կքաշի ես սոխից հոտ կքաշեմ ու չարթու փշուր առավոտվա ավերակի մեջ չափրվող բանաստեղծության չափ տխուր դրան փոցը լսվի